Ժողովուրդ նսկսել է բարձրանալ ծնկած վիճակից։ Բնակչից քաղաքացի դարձած մարդկանց թիվն աստիճանաբար ավելանում է։ Ընտրողների հետ հանդիպումներում այս տպավորությունն է ստացել Հոհիդա բյուրոյի անդամ Վահան Հովանիսյանը։ Դա հնարավորություն է տալիս ինձ ենթադրելու, եթե դուք մեր կուսակցության մասին եք ասում, որ մենք ամենայն լրջությամբ ունենք հնարավորություն կրկնապատկելու մեր ներկայությունը խորհրդարանում։ Եթե ժողովուրդը ձայն չի տալիս, պետք է քաղաքական ուժը սխալն իր մեջ փնտրի, բայց եթե նրա քվեները տեղ չեն հասնում եւ պետական մարմինը չի պատժում կեղծարարին, բողոքի ալիքն անխուսափելի է, ասում է Վահան Հովանիսյանը Արաբկիրի ընտրողների հետ հանդիպմանը։ Նա ընդգծում է, որ անհասցե եւ անհիմն բողոքը արդյունք չի բերում, բերում է զոհեր։ Որպեսզի բողոքը հասցե ունենա, դաշնակցությունը այլ ուժերի հետ ընտրությունների վերահսկողության մեխանիզմները մշակում միասնական շտաբի շրջանակում։ Մենք իրավունք չունենք հուսալեցնելու։ Դաշնակցությունը հույս է արտնասնում այն ժամանակ, երբ որ հույսի նշուլ չի մնացել։ Վահան Հովանիսյանն ընդգծում է, ներշտաբային գործակցությունը դաշինքի չի վերածվելու։ ԲՀԿ-ի ու ՀԱԿ-ի հետ Հոհիդան չի պատրաստվում կոալիցիա կազմել նաև ապագա խորհրդարանում, իսկ աշխատանքը շտաբում ունի մեկ նպատակ՝ ապահովել ընտրությունների թափանցիկությունը։ Դաշնակցական թեկնածուն հանձնաժողովի անդամներին ու դիտորդներին կոչ է անում համաձայնության գալ ոչ թե մարդկանց հետ, այլ օրենքի և սեփական խղճի։ Ու սիրելիներս, դիտորդ կլինեք, հանձնաժողովի անդամ կլինեք, չվախենաք, ոչ մեկի գլխից մաս չի ինգնի, ոչ մեկին ոչ կարող են վնասել, ոչ էլ կարող են կծու խոսք ասել։ Մենք դրա համար կանգնած ենք։ Երկրի խնդիրների մեջ թաղված լինելու գլխավոր պատճառն արդարության պակասն է, ասում է Վահան Հովանիսյանը արդեն Մալաթիա Սեբաստիայում։ Ազատությունը կբացի արդարության դռները, իսկ ազատությունը նրա համոզմամբ կարող է բերել միայն դաշնակցությունը։ Եվ ուրեմն համաձայն եք, որ դաշնակցությունը հաղթի մայիսի 6-ին։ Ավելի բարձր է հաստատ մեր ժողովրդին։ Աննա Բալյան, Արթուր Հունանյան, Միլենա Պողոսովա, ժամը լրատվական։